այստեղ էլ չկա։ Ողջույն սիրելի բարեկամներ, շնորհակալություն, որ միացել եք այսօր կրկին։ Մենք այսօր ուսումնասիրում ենք հայտնություն 7-րդ գլխի հաջորդ հատվածը։ Նաև կփորձենք հայտնություն 8-րդ գլխից որոշ հատված ուսումնասիրել միասին։ Այնպես որ ենք, դուք ինչպես միշտ ունեք հնարավորություն այդ տվյալ հեռախոսահամարին ուղարկել Viber-ին կամ WhatsApp-ին նյութերը, ձեր ցանկությունը, այո բառը կամ բարև ձեզ, եւ ես կիմանամ, որ դուք ցանկանում եք ուսումնասիրել Աստվածաշունչը դասընթաց անցնել։ Եվ ես ձեզ կուղարկեմ համապատասխան հղումները ամեն երեկո։ Այնուհետև պատասխանները լինելուց հետո ես ձեզ կտեղեկացնեմ ինչպես է արդյունքները։ Եթե բարեհաջող ամեն ինչ ավարտվեց, մենք կտանք նվերներ, ոչ թե պարզապես գովաբանության, ինչ-որ մրցակցության հարց է դա, այլ խրախուսանք, որպեսզի մարդիկ ավելի շատ ցանկանան Աստվածաշունչ ուսումնասիրել։ Այսպիսով հրավիրեմ մեր խոսնակներին Կարենին եւ Իվանին, դուք նրանց արդեն ճանաչում եք։ Ողջունում եմ բոլորիդ։ 344,000-ը միասին ուսումնասիրեցինք եւ կանգնել էինք երկրորդ մասի վրա։ Հիմա ես ցույց տամ էկրաններին նաև Աստվածաշունչը 9-րդ համարից մենք այսօր կուսումնասիրենք։ Կարդամ. Եվ սրանից հետո տեսա եւ ահա մի շատ ժողովուրդ, որ ոչ ոք չէր կարող համարել։ Ամեն ազգից եւ ցեղերից եւ ժողովուրդներից եւ լեզուներից, կանգնած աթոռի առաջին եւ գառի առաջին եւ սպիտակ հանդերձներ հագած եւ իրենց ձեռքերում արմավենիներ։ Եվ աղաղակում էին բարձր ձայնով եւ ասում. Փրկությունը մեր Աստծուն, որ նստում է աթոռի վրա եւ գառին։ Եվ բոլոր հրեշտակները կանգնել էին աթոռի եւ երեցների եւ 4 կենդանիների 4 կողմով եւ ընկնում էին երեցների վրա աթոռի առաջին եւ երկրպագում էին Աստծուն։ Ասելով ամեն օրհնությունը եւ փառքը եւ իմաստությունը եւ գոհությունը եւ պատիվը եւ կարողությունը եւ զորությունը լինի մեր Տեր Աստծուն հավիտյանս հավիտենից ամեն։ Եվ երեսներից մեկը պատասխանելով ասեցին. սրանք որ սպիտակ հանդերձներն են հագել, ով են եւ կամ որտեղից են եկել։ Կարծում եմ կարելի է միջև վերջ կարդալ նույն պատմությունն է եւ ես ասեցի նրան. Տեր դու գիտես, եւ նա ասեցին սրանք են, որ գալիս են այն մեծ նեղությունից եւ իրենց հանդերձները լվացին եւ սպիտակացրին գառի արյունով։ Նրա համար Աստծո աթոռի առաջին են եւ պաշտում են նրան ցերեկ եւ գիշեր նրա տաճարի մեջ եւ աթոռի վրա նստող իր վրանը կտարածի նրանց վրա, այլևս ոչ կսովեն, ոչ կծարավեն, չի լինի ընկնել նրանց վրա ոչ արև, ոչ մի տաքություն, որովհետեւ գառը, որ աթոռի մեջ է, կհովի նրանց, կառաջնորդի նրանց դեպի կենդանի ջրերի աղբյուրները եւ Աստված կսրբի ամեն արտասուք նրանց աչքերից։ Այսպիսով տեսնում ենք 144,000 շարունակության մեջ հետո տեսնում ենք մի մեծ բազմություն եւ այդ բազմությունը հարցնում է ովքեր են։ Խնդրում եկեք նայենք, տեսնենք ովքեր են այդ մեծ բազմությունը, որտեղ են եւ ինչ է տեղի ունենում։ Նախ շատ ներողություն, որ պետք է ուղղեմ, ոչ թե Հովանեսը չէր տեսնում, մենք տեսնում ենք, որ Հովանեսը լսում էր, իսկ 144,000-ից հետո մեկը գրված է եւ սրանից հետո ինքը տեսնում է։ Այսինքն այս արտահայտությունը մենք երեք հիշատակեցինք, որ մի քանի անգամ Աստվածաշունչում հենց հայտնության գրքում օգտագործված է, որ մի բան լսում է, մի ուրիշ բան տեսնում է, բայց նույն բանի մասն է խոսքը գնում։ Վերցնենք 5-րդ գլխի մեջ գրված է. Ես լսեցի, որ ահա Հուդայի առյուծը կարող է, բայց երբ որ նայեցի, արդեն մորթված գառ էր։ Մենք պետք է մի բան ուշադրություն դարձնենք 10-րդ համարում, որ գրված է եւ աղաղակում էին բարձր ձայնով ասում. Փրկությունը մեր Աստծուն, որ նստում է աթոռի վրա։ Ես կուզեի այստեղ մի փոքրիկ ուղղում կատարել, հունարեն այս եթե հունարենից թարգմանում ենք ոչ թե փրկությունը մեր Աստծուն, այլ մեր Աստծո փրկությունը։ Մեր Աստծո փրկությունը։ Այսինքն պատկանելությունն է ցույց տալիս։ Փրկությունը, որ մեր Աստծունն է,
եւ ոչ միայն մեր Աստծուն է, այլ եւ Գառինն է։ Եվ այստեղ հետաքրքիր մի բան է ներկայացնում Հովանեսը, որ այդ փրկությունը եւ պատկանում է բնականաբար Աստծուն, բնականաբար նույն ձևով, հավասար ձևով պատկանում է եւ Գառին։ Խնդրեմ Իվան։ Հիմա այստեղ հարցը առաջանում, որտեղ է սա տեղի ունենում։ Դե ինչպես ասացինք անցած անգամ, որ մարդիկ մտածում են, որ դա սահմանափակ թիվ է, եւ շատերը քարոզում են այսպես, որ մեծ բազմությունը երկրի վրա է ապրելու հավիտյան, իսկ 144,000-ը նրանք են, ովքեր ապրելու են երկնքում։ Այստեղ մենք տեսնում ենք առաջին համարներում, որ 144,000-ը ըստ 7-րդ գլխի գտնվում է երկրի վրա, իսկ մեծ բազմությունը գտնում է երկնքում։ Սա ամենակարևոր փաստարկն է, որը ցույց է տալիս, որ 144,000-ի գաղափարը պետք է նայել ճիշտ ձևով։ Հաջորդ այստեղ մենք տեսնում ենք, ինչպես ասվեց, 144,000, եթե մենք հասկանում ենք բոլորը, ուրեմն մեծ բազմությունը վերաբերում է բոլորին, բոլոր նախկինում մահացածներին եւ հարություն առածներին։ Կամ էլ ինչպես տեսնում ենք հարցից, ասում է սրանք ովքեր են, ասում է սա նրանք են, ովքեր գալիս են մեծ նեղությունից։ Հետեւաբար այստեղ տեսնում ենք կամ այս հարցը վերաբերում է այն խմբին, ովքեր իսկապես այն 144,000-ն են, որոնք ապրում են աշխարհի վերջին պատմության ժամանակ։ Եվ այստեղ տեսնում ենք, որ բոլորը փառաբանում են Աստծուն եւ ասում են ամեն օրհնություն, այստեղ երբեմն հասկանում են ամեն օրհնություն եւ փառք եւ այլն, բոլոր այսինքն իրականում այդպես չի, այստեղ ասում է ամեն, այսինքն ամեն մարդ դավանում է Աստծո առաջ եւ ասում է ես հավատում եմ, ամեն նշանակում է հավատում եմ եւ ճշմարիտ է, ասում է ամեն օրհնություն, փառք, իմաստություն, գոհություն եւ այլն այդ ամեն ինչը պատկանում է Աստծուն։ Այսինքն փրկագնված մարդը հասկանում է, որ ամեն ինչ որ կատարվել է նրա կյանքում, կատարվել է ամբողջությամբ Աստծո ծրագրով եւ ամբողջությամբ Աստծո զորությամբ։ Եվ այստեղ մենք տեսնում ենք, որ ինչպես նոր ասվեց, որ փրկությունը նրանք ընդունում են, որ դա Գառին է։ Եվ այստեղ մենք տեսնում ենք արմավենիներ, հա, արմավենիների ճյուղեր, օրինակ Հիսուս Քրիստոս երբ որ մտնում էր Երուսաղեմ, տեսնում ենք, որ այնտեղ ճյուղեր են թափահարում եւ այլն եւ այլն։ Եվ նաեւ այստեղ շարունակության մեջ մենք կարդում ենք, որ վրանը կձգի նրանց վրա։ Հետեւաբար մենք տեսնում ենք այստեղ, եթե մենք նայում ենք տոների շարքով, տոներով, հետեւաբար մենք այստեղ հանդիպում ենք արդեն մի տոն, որը կոչվում էր տաղավարահարած տոն։ Այսինքն մի տոն, որտեղ նրանք արմավենիների ճյուղերից եւ այլն տներ էին պատրաստում եւ մտնում էին այնտեղ ապրելու։ Եվ դա ինչ է մեզ հիշեցնում։ Դա երբ պիտի արվի այդ տոնը։ Եվ բոլոր այն ազգերից մնացածները, Զաքարիա 14:16, վեր պիտի գնան տարուց տարի Զորաստիրոջ թագավորին երկրպագելու եւ տաղավարահարած տոնը կատարելու։ Այստեղ մենք տեսնում ենք, որ Աստծո ժողովուրդը երբևէ եղած Աստծո ժողովուրդը տեսնում ենք, որ գտնվում է Աստծո վրանում։ Այսինքն մենք տեսնում ենք այստեղ, որ տաղավարահարած տոնն են կատարում։ Ու այդ մարդկանց մասին գրված է, որ նրանք ոչ կսովեն, ոչ կծարավեն, ոչ եւ այլն։ Այսինքն ամեն մարդ, ով հետևում է Աստծուն, նամանավանդ աշխարհի վերջին մարդիկ, նրանք եւ սովել են, եւ ծարավել են, դա հոգեվոր իմաստով է, այսինքն մեծ նեղություններ եւ հալածանքներ են ունեցել, բայց այդ մարդկանց համար ասում է, որ նրանք այսուհետ տաղավարած տոնին գնում են Երուսաղեմ եւ Աստծո հետ էին բնակվում։ Աստծո վրանի մոտ նրանք էլ են իրենց վրանը դնում։ Հետեւաբար այստեղ նրանք գտնվում են երկնային Երուսաղեմում եւ նրանք իրենց վրաններն են դնում Աստծո վրանի մոտ եւ այսուհետ նրանք էլ ոչ խորշակար կլինեն, ոչ մի նեղություն չեն ունենա եւ գառը կհովվի նրանց։ Միշտ հովյուն է, չէ՞ հովում, զարմանալի է, հիմա գառն է հովում եւ տանում է նրանց, առաջնորդում է դեպի կենդանի ջրերը եւ այլն եւ այլն։ Եվ այստեղ նաեւ մի կարեւոր բան կասում է, եւ կսրբե ամեն արտասուքը նրանց։ Այստեղ շատ կարեւոր է, որ ամեն արտասուքը, այսինքն նրանք արտասուք են ունեցել, երբ որ սոված էին,
արտասուք են ունեցել հալածանքների ժամանակ, բոլոր արտասուքի ձևերի մասին է այստեղ խոսում, մնամանդ ուրիշ թարգմանությամբ ավելի գեղեցիկ է ասվում, որ մեր կյանքում եղել են տարբեր արտասուքներ, տարբեր լացեր, տարբեր խնդիրներ, բայց Տերը պիտի այդ մարդկանց աչքերից ջնջի, պիտի մոռացվեն բոլոր կարգի ցավերը եւ լացերը։ Այսինքն մեծ հույս կա։ Մեծ հույս կա, այո, փրկվածների համար։ Ովքեր որ ճնշված են, ովքեր որ թալանված են, իրենց անարդար են զգում։ Ես տեսնում եմ կոմենտների մեջ ոմանք գրում են մենք կենթանու պես ենք մեզ զգում։ Միգուցե դա հոգսերն է, միգուցե չարչարանքն է։ Աստված խոստանում է, որ կհանգստանա, արտասուքը, արդարությունը կվերականգնվի, եւ դա մեծ հույս է յուրաքանչյուրիս համար։ Ամփերել է պետք է։ Կարելի է կամենում եմ մի փոքրիկ լրացումներ անել եւ երևի 7-րդ գլուխը կավարտենք։ Այստեղ 7-րդ գլխի 9 համարից մինչեւ 17 համարներում մենք տեսնում ենք մի քանի դրվագներ, որոնք հետո մենք միասին կուսումնասիրենք 19, 20, 21, 22 գլուխներում։ Այստեղ հավաքագրված է մի քանի գլուխներ, կարելի է ձև ասել, մեր լեզվով ասենք, բայց այդ մի քանի գլուխները իրենց մեջ պարունակում են մի քանի, կարելի ասել, հարյուրամյակներ, երկար ժամանակահատված, հիմա կասեմ թե ինչու։ Այստեղ մենք տեսնում ենք, որ օրինակ 17 համարում ասում եմ գառը աթոռի մեջ է, կհովե նրանց կառաջնորդի դեպի կենդանի ջրերի աղբյուրներ։ Դա գրված է 22 գլխի մեջ, եւ երբ որ 22 գլխի մեջ գրված է, դա այն ժամանակ է, երբ որ 21 գլխի առաջի համարներում նկարագրված է, որ Երուսաղեմը կիջնի երկրի վրա։ Մենք տեսնում ենք 21 գլխի 4 համարի մեջ օրինակ գրված է նրանց աշկերից կսրբի արցունքները, այստեղ էլ է գրված, որ նրանց աշկերից Աստված կսրբի։ Բայց այստեղ մի քանի հետաքրքիր պահեր կա։ 15 համարում տեսնում են գրված է, որ նրանք գիշեր ու ցերեկ նրանք կերկրպագեն նրա տաճարի մեջ։ Այո, կա տաճար երկնքում։ Այդ տաճարը երկնքում կա եւ նրանք երկրպագելի են, բայց հաջորդ պահին 16 համարում գրված է. այլևս ոչ կսովեն, ոչ կծարավեն, չեն ընկնիլ նրանց վրա ոչ արև, ոչ տաքություն։ Սա արդեն 21 գլխի հատվածի պատմությունից է վերցրած, որը արդեն նոր Երուսաղեմում տեղի ունեցած դեպքերի մասին է ասում, որտեղ ասում է եւ այնտեղ նայեցի տաճար չկար, բայց կար արև։ Այսինքն, ինչն է հետաքրքիր, երկրի վրա 21 գլխի մեջ ես բոլոր համարները հիմա չներկայացնեմ, դուք ինքներդ կարող եք կարդալ, գրված է երկրի վրա տաճար չկար, որովհետեւ երկրի վրա չէր լինելու։ Գառն ու Աստված են այնտեղ տաճարի դերը տանում, բայց երկրի վրա լինելու է արև, երկնքում հասկանալի է, որ արև չկա, բայց երկնքում կա տաճար, այսինքն 15 համարը դեռ երկնքն է ներկայացնում, 16 համարը խոսում է արդեն նոր Երուսաղեմի մասին, 17 համարը խոսում է արդեն նոր Երուսաղեմը ամբողջովին Աստծո տիրապետության տակ է եւ այնտեղ միայն Տիրոջ ժողովուրդն է լինելու, որովհետեւ մի պահ պետք է հիշենք 19 համարի մեջ 19 գլխի մեջ երբ որ տալիս է արմավենիներ, մենք այստեղ լսեցինք մեր եղբայր Իվանը ներկայացրել չէ, նրանց ձեռքերում կար արմավենիներ, հենց այնպես չէր գրված 9 համարի վերջում, որովհետեւ 19 գլխի մեջ այդ դեպքը երբ որ նկարագրում է մի դեպք, որը տաղավարած տոնը պետք է սկսի գալուստից անմիջապես հետո անմիջապես գալուստից հետո նոր Երուսաղեմ տաղավարահաս տոնը դա նոր Երուսաղեմն է, բայց գալուստի եւ այդ արանքներում մի հետաքրքիր բան է տեղի ունենում 20 գլխի մեջ, որը մենք կիմանանք, մոտ 1000 տարի երկիրը դատարկ է լինելու։ Այսինքն դրա համար ասում եմ, այստեղ գրված տեքստերում մենք տեսնում ենք, որ մոտ մարդկանց այդ այն որ ասում է պատմությունը նկարագրած շատ հակիրճ մի քանի հարյուրամյակներ, ես չեմ ուզում հենց ասեմ 1000 քանի տարի, որտեղ չգիտեմ, 1000-ից ավել ժամանակահատված է այստեղ նկարագրված։ Նոր
Երուսաղեմը արդեն վերականգնված է երկրի վրա նոր երկիր։ Այստեղ մեծ հույս է տրված ամեն մի մարդու։ Շատ լավ, շնորհակալություն, այստեղ հարց է հնչել, ըստ Սուրբ գրքի քանի տաճար գոյություն ունի, ես չեմ հասկանում ինչ է նկատի ունեք։ Սուրբ գրքի մեջ մենք կարդում ենք Եբրայեցիս 5-րդ գլխի մեջ այդպիսի ներողություն, Եբրայեցիս 8-րդ գլխի մեջ այդպիսի խոսքեր։ Երբ որ Աստված Մովսեսին պատվիրում է տաճար սարքել երկրի վրա, դեռ տաճար չէ, խորան սարքել, 8-րդ գլուխ 5 համարում կարդում ենք. Որոնք երկնավոր բաների օրինակովը եւ շուքով էին ծառայում, ինչպես հրաման եղավ Մովսեսին, որ խորան էր շինում։ Մովսեսին ասում է. մտիկ դուր, ասում է, որ ամեն բան անես այն օրինակի պես, որ ցույց տրվեցավ քեզ սարումը։ Այսինքն, մենք տեսնում ենք, որ սարումը ինչ որ մի բան է իրեն ներկայացվել։ Եթե սարում մի բան է ներկայացել, դա ինչ էր։ Եթե ոչ տաճարի այն կմախքը, որի ներողություն կմախքի մասում, տաճարի սխեման, որի հետ կապված մենք գծագիրը, հա? Գծագիրը, շնորհակալություն։ Հայտնության եւ Եբրայեցի գրքի մեջ բազմաթիվ անգամներ հանդիպում ենք, օրինակներից մեկ, օրինակ 11 գլխի 19 համարում, եւ ասում է Աստծո տաճարը, որ երկնքում էր, բացվեցավ եւ երևացավ Աստծո տապանակը իր տաճարում, նույնիսկ այդ տաճարում Աստծո տապանակն էլ կա, այսինքն տապանակը հիշում եք 10 պատվիրաններն էր, որի կողքը Ահարոնի գավազան, մանանա եւ այլն։ Գլուխը որ անցնենք, հենց տաճարն ենք մտնում երևի։ Անդրադառնանք եւ տեսնենք ինչ է այնտեղ կատարվում։ Բայց մի երկու բաներ կարելի ասել տաճարի մասին, որ Հիսուս Քրիստոսը գալով դարձավ հենց այն տաճարն ու խորանը, օրինակ, չէ՞, 1:14-ում Հովհաննես։ Նաեւ մենք տեսնում ենք երկնքում տաճար արդեն որ Հիսուս Քրիստոսը այնտեղ ծառայում է, ինչպես ասացինք, նաև երկրում մարդիկ կոչվում են հոգևոր տաճար։ Թե առանձին, որովհետև Ակորինթացիս 3-րդ գլխում եւ 6-րդ գլխում ենք հանդիպում, եւ միասին տաճար են կազմում Աստծո համար եւ առանձին, որովհետև որտեղ ապրում է Աստծո հոգին, դա նրա տաճարն է։ Բայց եթե նայում եք ֆիզիկապես տաճարի մասին, արդեն նոր կտակարանում տաճար գտնվում է երկնքում։ Շատ լավ։ 8-րդ գլուխ։ Հիմա ես ցույց տամ էկրաններին Աստվածաշունչը, անցնենք 8-րդ գլխի առաջի համարից եւ ասում է հիմա մենք շարունակենք արդեն կամած փողերին ենք մոտենում, 7 փողերին, տեսնենք ինքաներից ներկայացնում։ Նախքան այդ, երբ որ 7-րդ կնիքը բացվեց, 7-րդ կնիքն է արդեն բացվում, լռություն եղավ երկնքում իբրև կես ժամի չափ։ Շարունակենք, թե սրա հետ կապված մեկնություն ունեք։ Դե եթե կարելի է հասկանանք ինչ եղավ կես ժամի չափ, նորմալություն է։ Այս խոսքի վրա միշտ հումոր կա, ասում են երկնքում կանայք չեն լինելու, որովհետև եթե երկնքում լինեն, կես ժամ ինչով պետք է զբաղվեն, եթե պետք է լուռ մնան։ Ուրեմն կուզեի ասել ձեզ մի բան, սիրելի դիտորդներ, որ գրված է մի հետաքրքիր խոսք։ Կնիքը երբ որ բացվում է, մի բան երկնքում եղավ։ Դրանից առաջ երբ որ մենք նայում ենք կնիքները, կնիքը բացվում է երկնքում, դեպքը տեղի է ունենում երկրի վրա։ Այստեղ չկա նկարագրված դեպք, որը պետք է երկրի վրա անմիջապես տեղի ունենա։ Դրանից հետո նկարագրվում է թե ինչեր է տեղի ունենում, փողերի պատրաստություն։ Այսինքն մենք կարող ենք հասկանալ այդպես. երկնքում լռություն եղավ, փողերն էին պատրաստվում, բայց եւ կարող ենք հասկանալ մի ուրիշ բան էլ, երբ որ փողեր ուսումնասիրենք կհասկանանք, որ այդքան էլ չի համապատասխանում ինչ որտեղ, չնայած ինչ որտեղ էլ համապատասխանում է։ 7-րդ կնիքի ժամանակ լռությունը, որ լինում է, դա այն քար լռությունն էր, որը մենք հետագայում կհասկանանք, խորհրդանշում էր նախապատրաստությունը նորի դռների փակման, տաճարից դուրս գալու մասին էր ներկայացնում, որը մենք հետագայում 15-րդ գլխի մեջ կտեսնենք,
որ Տիրոջ տաճարը լցվում է ամբողջովին Տիրոջ փառքով, ոչ ոք էլ չէր կարող մտնել դուրս գալ եւ դրանից հետո պետք է քահանայապետը վերադառնա երկիր։ Այսինքն այդ կես ժամը, եթե մարգարեական համարենք, մոտ 7 օր է համարվում։ Դրանից ավել ես կարծում եմ թող Իվանը ինչ որ բան ունի, եթե ավելացնելու խնդրեմ։ Հա, ես ուզում եմ մի քանի բան ասեի։ Ինչպես եք դա մեկնում։ Մեզանից են գորինում, թե կա ինչ-որ մեկնություն։ Ուրեմն դրա հետ կապված ոմանք 8-րդ գլխի առաջին համարը կապում են ամբողջ 8-րդ գլխին։ Իրականում կնիքները վերջանում են 8-ի 1-ում եւ 2-ից արդեն սկսում են փողերը, հա։ Հետևաբար այս մի համարը վերաբերում է վերևին։ Ուրեմն Աստվածաշնչում ասվում է, որ մենք տեսանք, որ նախորդ գլխի 17-րդ համարում ասում է հայրը եւ որդին գալու են եւ բարկության օրեր լինելու։ Երբ որ կարդում ենք Ամոս 2:20, Սոփոնիա 1:7, Զաքարիա եւ այլն, ասում է լռիր ով երկիր, որովհետեւ Աստծո դատն է սկսվում։ Ամբողջ Աստվածաշնչում եթե կա լռիր բառը մարգարեության մեջ, դա նշանակում է դատի օրն է, երբ որ պապանձվում են բոլորը եւ չեն կարողանում Աստծո առաջ ձայն հանել, այդ ժամանակ լռության պահն է։ Բայց նաեւ ինչի համար է լռություն երկնքում, որովհետեւ մենք ինչպես ասեցինք, հայրը, որդին, հա, Աստվածությունը իշխում է երկիր, նաեւ Հիսուս Քրիստոսը 26-րդ գլխում Մատթեոս ասում է հետեւյալ խոսքերը. երբ որ ասում է երբ որ մարդի որդին գա եւ նրա այդ ամեն սուրբ հրեշտակը գա երկնքից, հետեւաբար կարծես թե մի առժամանակ, մի փոքր ժամանակ, դատի ժամանակ երկնքում ոչ մի երկնաբնակ չի մնում կարծես։ Կարծես բոլորը մի առժամանակ տեղափոխվում են այստեղ, որպեսզի լինի այն կուլմինացիան, որը եղավ պատմության մեջ։ Թե ինչ եղավ այս աշխարհի հետ, դա որոշում է այդ դատի օրը եւ Տերը գալիս է եւ բոլորը պապանձվում եւ լռում են։ Այսինքն Հայր Աստված, ինչպես գրված է կողքը նստած Հիսուս Քրիստոսը, մեր ամբողջ հրեշտակների հետ իջնում է ներքև։ Ամեն հրեշտակի հետ գրված է, ամեն, այսինքն ոչ մի հրեշտակի դասակարգ չի մնում երկնքում։ Դրա համար է սա կապում եք։ Ուզում եի հասկանայի նաև 7 օրը, որ կես ժամ եք չափում, ինչպես եք մեկնում, այսպես կարող եմ ես էլ ասել 10 օր կամ 20 օր։ Ես հատուկ շեշտեցի, եթե մենք ընդունում ենք, որ դա մարգարեական է, Սուրբ գրքի մեջ կա այդպիսի մարգարեական, ոնց է դա մեկնվում, կես ժամ հիմա ներկայացնում եմ։ Սուրբ գրքի մեջ մի քանի հատվածներում նկարագրված է, որ կա մարգարեական ժամանակի հաշման ձև։ Մի օրինակ բերեմ, որը գրված է Եզեկիել 20-ներողություն, Եզեկիել մարգարեության 4-րդ գլխի մեջ գրված է, որ դու այսքան կողքիդ վրա պառկում ես, այդքան օրեր, այսքան ժամանակ, դրա համապատասխան այդքան լինելու է որպես պատիժ Իսրայել ժողովրդի համար, Հուդայի համար։ Ես մի օրինակ եմ ուզում բերել բոլորիս համար, որ հասկանալ լինի։ Դանիել գրքի մեջ նկարագրված է, որ 7 պետք է տրվի, որից հետո պետք է գա Մեսիան։ Երբ որ մենք այդ 7 փորձում ենք, դա մոտ գալիս է 490 օր, եթե սովորական որպես օր ենք հաշվում։ Եվ հստակ տրված է, թե երբ պետք է այդ օրը սկսվի։ Եվ տալիս է, որ դա երբ որ հրամանը դուրս գա Երուսաղեմը շինելու հրամանը դուրս գա, եւ մենք գիտենք, որ պատմական տվյալներով 400 մեր թվարկությունից առաջ 457 թվականին հրամանը դուրս է եկել։ Եթե մենք դա ընդունենք, որ բառացի է, այսինքն ոչ մի մարգարեական հասկացողություն չհասկանանք, կդառնա մոտ 490-ը մոտ տարուկես է։ Դրանից մի տարի հետո պետք է հաջորդ տարի Քրիստոսը եկած լիներ։ Այսինքն 456-ին կամ 55-ին կամ մկրտված լիներ, ավելի ճիշտ։ Այո, ապրես, ներողություն։ Մեկ տարի, կես ժամը մեկ տարվա որերորդ մասն է գալիս, այսինքն այո, երբ որ այդպեսի չափման եղանակ։
Հասկանալի է, չէ՞։ Այսինքն հասկանալի է։ մենք գիտենք, որ 400 իրական պատմական տվյալների 457-ին, երբ որ հրամանը դուրս է եկել, մեր թվարկության արդեն 26 թվականի համապատասխան Տեր Հիսուսը ընդունել է մկրտությունը, որպես Քրիստոս է ներկայացվել։ Դա տեսնում ենք հստակ պատմության, որ ասում օրինակով, որ կա մարգարեական օր, որ տարի է նշանակում։ Շնորհակալություն, ներքևում երկու հարց կա, արագ անցնենք։ Մեկը Սուրբ Հոգին գալու է թե ոչ Քրիստոսի եւ Հայր Աստծո, դա արդեն պատասխանել ենք, այդ հարցը զրուցել ենք, այո, գալու է, եւ երկրորդը, որը թեմայի հետ այդքան կապ չունի, բայց կարող շատ կարճ ասել, իսկ ինչ է կարծում մեր ներկայիս եկեղեցիները կատարում են իրենց գործը ճիշտ։ Բապը թողնում ենք Աստծուն երևի։ Մենք ընդհանրապես ոչ մեկս իրավասություն չունենք ինչ որ մի մարդու ուղղություն տալու։ Ամեն մարդու ուղղություն է տալիս Սուրբ Գիրը եւ ամեն մարդ պետք է պատասխան տա Սուրբ Գրի առաջ, որտեղ Սուրբ Գիրը Աստծո շունչն է, այսինքն Աստվածաշունչ, որ ասում ենք, դա նշանակում է, եթե հունարեն թարգմանությունը այնպես անենք, կդառնա Աստծո հոգի է։ Նյութականացված Աստծո հոգին, Աստվածաշունչն է։ Եթե մեկը Աստծո խոսքի համապատասխան չէ ապրում, ուզում է մարդ լինել թե եկեղեցի, որի դավանաբանությունը չի համապատասխանում Սուրբ Գրին, նա պետք է մտածի, թե ինքը ում է պատասխանատու։ Մի համար ուղակի մի կարդամ, եթե թույլ տաք, ու անցնենք առաջ։ Երբ որ երկրորդ Հովանեսի թղթի մեջ գրված է այսպիսի խոսքեր. Ամեն ով որ հանցանք է գործում 9 համարից եմ կարդում։ Ամեն ով որ հանցանք է գործում եւ չի կենում Քրիստոսի վարդապետության մեջ, ուշադրություն եղեք, հանցանք։ Հանցանքը հենց ինքը Հովանեսը իր գրքի մեջ տալիս է, որ ամեն պատվիրանը Տիրոջ պատվիրանը, այն որ ասում է, պետք է կատարվի, ով որ չի կատարում նա Աստծո հետ չի։ Եվ այստեղ ասում է, ով որ հանցանք է գործում եւ չի կենում Քրիստոսի վարդապետության մեջ, Աստված չունի։ Ով որ կենում է Քրիստոսի վարդապետության մեջ, նա ունի որդուն էլ, հորն էլ։ Ամեն մեկը թող ինքը դատե։ Արդյոք Քրիստոսի վարդապետությունը ունի թե ոչ։ Ուզում Մի բան եմ ուզում ասեի, եկեղեցիները դա չափվում են այդպես, վարդապետության։ Ընտրեմ Իվան։ Ես ուզում եմ շնորհակալություն ասեին մարդկանց, ովքեր ընդհանրապես հարց են տալիս, թող շատ տան։ Ես ուզում եմ այդ երկու հարցի պատասխանեի, որ Սուրբ Հոգին գալու է թե չէ, մեկ էլ եկեղեցիները աշխատում են նորմալ թե չէ։ Առաջինը Սուրբ Հոգին Քրիստոսի գնալուց հետո արդեն եկել է երկրի վրա, ու ինքը երկրի վրա է։ Ու երկրորդը ուղղակի կարող է վերցվի Սուրբ Հոգին, հետո վերցվի անբարիշտներից, վերցվի, այսինքն չաշխատի, հա, իրանց ապաշխարության չտանելու նպատակով։ Եվ երկրորդը, ուզում եմ ասել, Սուրբ Հոգին, քանի որ երկրի վրա է, ինքը իր գործը անում է եկեղեցում, բայց եկեղեցին որպես մարդ, որպես մարմնավոր չի անում այն գործը, որ պիտի աներ։ Կարծում եմ, որպես հոգին անում է, իսկ մարմինը ֆիզիկապես մարդիկ։ Մենք ամեն մեկս նայելով մեզ հասկանում ենք, որ չենք անում այն, ինչ որ Հավոք պետք է այո շատ եկեղեցիներ իրենց տեղում չեն եւ չեն կատարում Աստծո գործը այնպես ինչպես որ պետք է, բայց Աստված իրենց հետ, Աստված թող առաջնորդի յուրաքանչյուրն էլ Աստծո սիրելի զավակներն են։ Երկրորդ համարից եմ կարդում, նորից ցույց տամ։ Աստվածաշունչը կարդանք եւ տեսա այն 7 հրեշտակները, որ Աստծո առաջին կանգնած էին, եւ 7 փող տրվեցավ նրանց։ Ամեն ինչ 7 է այստեղ։ 7-երի շարան է, 7 հրեշտակ, 7 եկեղեցի, 7 փող, եւ մի ուրիշ հրեշտակ եկավ կանգնեց սեղանի առաջին եւ ոսկի խնկանոց ուներ, եւ շատ խունկ տրվեցավ նրան, որ բոլոր սուրբերի աղոթքների հետ մատուցանի եւ այն ոսկի սեղանի վրա, որ աթոռի առաջին էր, եւ վեր ելավ խնկերի ծուխը, սուրբերի աղոթքների հետ հրեշտակի ձեռքից Աստծո առաջին, եւ հրեշտակն այն խնկանոց առավ եւ լցրեց սեղանի կրակից եւ գցեց երկրի վրա եւ ձայներ եւ որոտմունքներ եւ փայլատակներ եւ շարժ եղավ եւ այն 7 հրեշտակները, որ 7 փողեր ունեին, իրենց պատրաստեցին, որ փչեն։ Ես այստեղ նկարում եմ, դա ընթացքում ցույց կտամ, մինչեւ դուք սկսեք։ Տոների հետ կապված նկարը, եթե կարելի է միացույց տուր, հետո քահանայի հետ կապված։
տոների հետ կապված նկար չգիտեմ, ունեմ։ Հա, այն որ բանը 7-ը Ճրակակալը։ Ճրակակալը։ Լավ։ Դուք մեկնեք, որոշ հատված միջև ես ցույց տամ։ Ասեմ հետո դու նկարը կասես։ Ուրեմն 7 քահանաներ կան այստեղ, հա, 7 փողեր կան։ Ուրեմն հիշում եք մի անգամից Հեսուն, երբ որ մտնում է եւ պիտի քաղաքը քանդվի, չէ, Երիքովը, 7 քահանաներ ասում է թող գնան տապանակի առջևից եւ փչեն փողերը։ Փողերը ինչ էր։ Երկու ձևի փողեր կան, մետաղե եւ կար շաֆրան, հա, ոնց էր։ Շաֆար։ Դա բանը գարի եղջյուրն էր, օզներ, որը փչում էին։ Ինչի համար էին փչում։ Ես դեռ ուզում եմ շատ կարևոր բան նշեի, թե ինչի համար էր ընդհանրապես փչում։ Ուրեմն, դա կարդում ենք թվոց 10-րդ գլխում եւ 9 եւ 10 համարներում։ Եվ եթե պատերազմի գնաք, ձեր երկրի մեջ եղած նեղություն տվող թշնամու դեմ, այսինքն դուք ունեք թշնամի, որը ձեզ նեղություններ է տալիս, եւ դուք պատերազմի մեջ եք եւ թույլ եք։ Նույն բանը շուտով կտեսնենք մնացորդած գրքում այդ պատմությունը, փողերով ազդարարություն արեք եւ դուք կհիշվեք ձեր Եհովա Աստծո առաջին եւ ձեր թշնամիներից կազատվեք։ Եվ պատմության մեջ դες շատ է եղել աստաշնչում, փողերը ինչի համար էին փչվում։ Աղոթքների փոխարեն պատերազմների ժամանակ փող էին փչում, այդ այդ զոհի եղջյուրներն են, որի ժամանակ Եհովան հիշում էր։ Աստված հիշում էր, որ իր ժողովուրդը պատերազմի մեջ է։ Իր ժողովրդին պետք է անհապաղ փրկություն։ Եվ երկրորդ մնացորդած գրքում էլ տեսնում եք այդ պատմությունը, երբ որ նրանք նեղության մեջ են, արդեն թշնամի վրա է հասնում եւ այդ ժամանակ քահանաները սկսում են փողերը փչել եւ Աստված հիշում է եւ պատերազմում։ Հիմա այդ պահն է, երբ որ փողերը փչվում են, աղոթքներ են բարձրացնում, որպիսի Աստծո ժողովրդի պաշտպանություն լինի։ Արդեն նկարը պատրաստ է։ Շնորհակալ ենք։ Ովքեր հիշեք վերջի օրերում Աստված հասնում է մարդկանց։ Աղոթքները ձեր հենց այդ փողերն են, հա, ոնց որ խորհրդանշորեն, որ դուք օգնում եք ձեր աղոթներով, որ Աստված միջամտի վերջի օրում բոլորիս կյանքում եւ փրկի մեզ։ Ես միացնում եմ, դուք տեսնում եք դրաններին։ Ուրեմն սիրելի բարեկամներ, կուզեի հիշեցնել, որ մենք այս նկարի, հա, մեջ պետք է տեսնենք, թե մենք հիմա որտեղ ենք գտնվում։ Մենք գտնվում ենք Ռոշ Հաշանա ձախից, հա, ձախից երրորդը, որը Ռոշ Հաշանան, այսինքն տարվա գլուխ է նշանակում հայերեն թարգմանությունով, դա մի տոն էր, որը զգուշացնում էր, որ շուտով ավարտվում է բոլոր կրոնական տոների ցիկլը։ Մենք հիշում ենք, որ ամեն սկսում էր տարին առաջի ամսից, որը համապատասխանում էր մարտի կեսից հետո ընկած ամսվան, որը մեր մոտ մարտ-ապրիլ այդ արանքն է ընկնում, ուրեմն որի ժամանակ 14-րդ օրը տեղի է ունենում զատիկը։ Ուրեմն ամեն ամսագլուխին փող էր փչվում։ Ամեն ամսագլուխին եւ ամսագլուխ գալիս է հասնում է 7-րդ, նույնպես փողերը փչվում էր։ Եվ մենք հիմա տեսնում ենք հայտնության այդ գրքի դրվագում, որ բերվել է, հասել են այս տոների ժամանակահատվածում, որ 7 փող է փչվում անմիջապես Ռոշ Հաշանա։ Դա ինչ է նշանակում, ինչ է տալիս մեզ։ Տալիս է մեզ այն, որ այս տոնի ժամանակ քահանայապետը պատրաստում էր մի հատուկ արարողության։ Կխնդրեի մյուս նկարը ցույց տաս, Զավեն։ Իսկ որ 10 օր փող են փչում, դա ինչ է։ Մի ֆրազից Յոմ Կիպուրից առաջ որ փչում էին։ Կապ ունի սա դրա հետ։ Հենց սա է, ինքը 10 օր առաջ բանը խավության օրից 10 օր առաջ իրենք փող էին փչվում։ Եվ տեսեք, վայ,
լավ էր։ Այս ժամանակահատվածում դրանից ընդամենը փող փչելուց մի քանի օր հետո քահանայապետը պետք է մոտենար, հետո այստեղ նկարագրված է, նկարի մեջ տեսնում ենք խնկի սեղանի, բուրավառը կոչվում։ Բուրավառն է մոտենում, որից հետո ինքը պետք է տարին մի անգամ էր տեղի ունենում, որի մասին գրված է Ղևտացի 16 գլխի մեջ, տարին մի անգամ ինքը մի անգամ մտնում էր Սուրբ Սրբոց, բայց այդ տոնի ժամանակ, հենց այդ տոնի ժամանակ տեղի էր ունենում մի հետաքրքիր արարողություն։ Քահանայապետը տոնը սկսելու ընթացքում այս ինչա կոչվում ներողություն, այս ոսկե սեղանի խնկից կրակներ էր վերցնում Ղևտացի 16 գլխի 12-13 համարներում տեսեք ինչ եմ կարդում։ Եվ Յահվեի առաջին եղած սեղանի վրայից բուրավառը լիքը կրակի կայծեր առնե, բարակ ծեծված անուշահոտ խնկիցն իր ձեռքը լցնե եւ վարակույրի ներսը տանե։ Եվ խունկը այն կրակի վրա դնե Յահվեի առաջին եւ խմբի ամպա վկայության վրա քավությունը ծածկի եւ նա չմեռնի։ Անպայման ծածկվում էր ծխով, որպեսզի նա կարողանար ներս մտնել։ Ու անմիջապես դրանից հետո տեղի էր ունենում մի ուրիշ քայլ։ Այս խնկի ներողություն, այդ կրակից վերցնում էին քահանաները, բերում էին դուրս, սրբարանից դուրս եւ այնտեղ ինչ որ գործիք կար, այդ գործիքը խնկով լցված, բուրավառ ասենք, ասես խփում էին գետնին, որի վրա այնքան հետաքրքիր բաներ է սարքված եղել, նկարագրվում է Թալմուդ գրքի մեջ, որ երբ որ նա խփում էին, մի հատ բարձր ձայներ դուրս գալիս, եւ դա խորհրդանշում էր, որ արդեն մարդիկ պետք է մտածեն, որ դա ավարտվում է աղոթքները բոլոր մարդկանց համար, բարեխոսական աղոթքները ավարտվում էր, որտեղ Յոմ Կիպուրն էր սկսում։ Եվ ձեզ ասեմ, որ մենք տեսնում ենք հայտնության այս գրքի հատվածում նույն այդ դրվագները։ Աղոթքն ենք տեսնում, հետո տեսնում ենք բուրավառը, հետո տեսնում ենք ինչ 5 համարում գրված է հրեշտակային խնկանոցը առավ, լցրեց սեղանի կրակիցը եւ գցեց երկրի վրա եւ ձայներ, որոտմունքներ, փայլատակներ շարժ եղավ։ Նույն այդ քահանայական արարողությունը, որ երկրի վրա լինում էր տարին մեկ անգամ, նույն բաները տեսնում ենք հայտնության գրքի մեջ։ Եվ ընդհանրացնելով ասեմ, որ այդ ամեն ինչը կատարում էր մի նպատակով, որպեսզի ցույց տվեր, որ Աստծո ժողովուրդը ինքը անտեր չէ, նրա մասին Աստված մտածում է, բայց եւ նույն ժամանակ ինքը այնքան է մտածել Աստված, որ բավական է համարել, ով փրկվել է, ով կործանվելու է, կործանվել է, ով պետք է կործանվի, նրանց համար արդեն հնար չկա։ Դրա մասին մենք հետագայում կխոսենք։ Ես ուզում եմ Կարեն եղբոր ասացի վրա, ուրեմն երբ որ այդ փողը փչվում էր, չէ, այդ փողը պատրաստված էր զոհի, գառի, եղջյուրից, չէ, այսինքն աղոթքները լինում են զոհի միջոցով։ Ուրեմն այդ բուրվարի դեպքի մասին մի քիչ ավելի մի երկու բան ասեմ, որի վրա կուզենամ ուշադրություն դարձնել, ուրեմն զոհը արվում էր դրսում։ Արված զոհը այդ նրա վրա եղած այդ փայտերը, հա, ածուխները վառված դնում են բուրվարի մեջ, քահանան մտնում էր ներս եւ ոսկե սեղանի վրա, ոսկե խնկի սեղանի մոտ ծխում էր, հա, որպեսզի դա գնա Աստծո առաջին։ Ուրեմն շնորհի ժամանակներն է սկսում, զոհի ժամանակվանից մինչև այն ժամանակ, երբ որ նա դուրս էր գալիս եւ բուրվարը շպրտում էր։ Այդ ժամանակահատված էր, որը կոչվում է շնորհի ժամանակներ։ Հիմա առաջինը սկսվեց առաջի գալստով։ Հիսուս Քրիստոսի գալով, նրա զոհով սկսեց շնորհի ժամանակները։ Երբ որ նայում ենք օրինակ Ղուկաս առաջին գլուխ, երբ որ Զաքարյան մտնում է ներս, բոլորը դրսում կանգնած ասում աղոթում են։ Հիմա Հիսուս Քրիստոսը իր զոհով մտել է եւ այդ ծխի հետ մեր աղոթքները, բոլորիս աղոթքները գնում են Աստծո մոտ, բայց դա ունի ժամանակ։ Միջև բուրվարի
գործը վերջանա եւ նա շպրտի։ Հետևաբար հիմա է ապաշխարության ժամանակը։ Հիսուս Քրիստոսի առաջի գալուստից մինչև երկրորդ գալուստը բոլորին կոչ է անում, որ մոռանան տգիտության ժամանակները, այն ժամանակները, երբ որ չգիտեին ապաշխարության ու շնորհի մասին, այսօր ժամանակն է ապաշխարության։ Եվ ասում է այստեղ, որ եւ այդ աղոթքները գալիս են եւ դրա հետ միանում եւ գնում են Աստծո առաջ։ Որ աղոթքն են կարդացել վերջի գլխում, երբ որ սուրբերը ասում են միչև երբ Տեր Աստված մեր իրավունքները չես պահելու։ Ու այստեղ տեսնում ենք, որ Հիսուս Քրիստոսը կանգնած որպես բարեխոս ու քահանապետ հոր առաջ ասում է արդարները պիտի կենթանանան, արդարների արքայությունը պիտի սկսվի։ Շնորհի թագավորությունը ավարտելուն պես սկսում է նոր արքայություն։ Նրանք, ովքեր տեղ գտան սրա մեջ, մտնում են մյուս արքայության մեջ։ Իսկ այն մյուս դասակարգի համար ասում է բուրվարը դեն է գցում եւ այնտեղից կայծեր են դուրս գալիս։ Եվ այդ կայծերը մենք կարդում ենք տարբեր տեղերում։ Աստվածաշնչում որպես վերացում, որպես վառել։ Շնորհի ժամանակը անցել է, հիմա վառելու ժամանակն է։ Շատ լավ, այստեղ մի հարց է հնչել, կարելի է ասել, որ ներկայում եկեղեցիների զանգերը, որ հնչում են, նույն փողերի դեր է կատարում։ Զանգերը հնչում են նրա համար, որպեսզի մարդիկ իմանային ժամը աղոթելու։ Հիմա քանի որ մարդիկ, այո, որպեսզի մարդիկ իմանան ժամը առավոտյան եւ երեկոյան, դա նաեւ աղոթքի համար է։ Իսկ հիմա մարդիկ արդեն ունեն իրենց հեռախոսների վրա, ձեռքերի վրա ժամացույց, երևի հիմա այնքան էլ տեղին չէ այդ զանգերը։ Հիմա հնարավոր կարելի է ուրիշ ձև մտածել դրա համար, որովհետեւ հիմա մարդիկ ունեն արդեն ժամացույցներ։ Դա այն ժամանակվա ժամացույցն էր։ Քահանայությունը զբաղվում էր նրանով, որպեսզի մարդիկ իմանան ժամանակները օրվա ընթացքում։ Երբ է առավոտը սկսում եւ երբ է երեկոն։ Ինչ կուզեի ավելացնել, հին ժամանակում ամեն զոհաբերությունը, երբ որ արվում էր ավարտելու այդ ընթացքում, փող էր փչվում։ Ամեն օր առավոտյան եւ երեկոյան զոհի ողջակեզը անելու այդ ընթացքից հետո անպայման փող էր փչվում, ի նշան, որ աղոթք է բարձրացվում, եւ խունկ էր ծխվում, եւ փող էր փչվում, որպես նշան մարդկանց աղոթքների։ Եվ այն ժամանակ զոհի, զոհանում էին ու քահանան մտնում էր տաճար ու դա կատարում էին մի կես ժամ ընթացքում։ Հիմա մեր զոհը հավիտենական է։ Հիսուս Քրիստոսը ամեն օր զոհեր չի անում։ Նա մի անգամ զոհարեց ու դրանից հետո ամեն վարքյան մենք կարող ենք աղոթել եւ նա բարեխոսություն է անում ամեն վարքյան, ոչ թե մենակ երեկոյան ու առավոտյան է ընդունվում աղոթքը, այլ ամեն վարքյան օրվա ընթացքում։ Փառք Աստծուն, շնորհակալություն մեկնության համար։ Մենք արդեն մյուս դասին վաղը ժամը 8-ին կանդրադառնանք արդեն փողերին։ Առաջին փող, երկրորդ փող եւ այլն եւ այլն։ Էլի մեծ որոշակի բարդ հատվածներ են սպասվում։ Հույսով եմ մեր մեկնողները պատրաստ են այդ բարդ հատվածները մեզ բացատրելու։ Դուք էլ միացեք մեզ, հարգելի դիտորդներ, շնորհակալություն, որ միացել եք, ովքեր որ չեն մասնակցել, հոգ չէ, այս հաղորդումները հայտնության հետ կապված հավիտյան մեր YouTube-ի էջում են մնալու, յուրաքանչյուրը կարա կիսվեք հղումով, որ ուրիշները նույնպես նայեն։ Միգուցե այս ժամին ոմանք աշխատում են կամ զբաղված են, փոխանցեք միմյանց, որպեսզի հետագայում ազատ ժամին նայեն։ Մի մոռացեք գրել, արդեն բազում շատ մարդիկ են գրում, հարցեր են տալիս, աստվածաշնչյան դասընթացի են մասնակցում, մի մոռացեք դուք էլ, որպեսզի աստվածաշունչը ավելի լավ հասկանաք։ Ինչպես նաև եթե ցանկություն ունեք, բաժանորդագրվեք ներքևում YouTube-ի ալիքին, այնտեղ ձևը դուք գիտեք, կամ Facebook-ի մեր էջին լայք տվեք, որպեսզի յուրաքանչյուր մեր հոդված տեսանյութ հայտնվի ձեր տեսադարանում։ Ստեսություն այսքանով, բարի գիշեր։ Հաջողություն։ Հաջողություն։